Հիսուս հրաշավար հարության տոնն է։ Քրիստոս հարյավ իմերելոց օրնյալ է հարությունը Քրիստոսն։ Բալիկ ունեի, դրա համար պաս չեմ պահել, բայց ես միշտ պաս եմ պահել, եկեղեցի եմ գնացել ու պասը իմ համար է շատ կարևոր խորհուրդ ունի, ընդհանրապես զատիկներ իմ ամենասիրած տոնն է, ես կարծում եմ, որ այդ շատ կարևոր տոնն է ու շատ ուրախ եմ, որ հիմա քեզ մեծ նշում են։ Աղջիկս պաս է պահել, ես դիաբետիկ եմ, ինձ չի կարելի, ես ամենից պատրաստել եմ զատիկի։ Ձուկը պատրաստել եմ, ձուն ներկել եմ, կանաչին տապակել եմ, հլավն էլ եփել եմ։ Իմ համար այս ընթացքը, այս սպասի շրջանն էլ եղել է մաքրման եւ հոգեպես եւ ֆիզիկապես մաքրման շրջան։ Դես առանձնապես ոնց ասեմ, շատ ուտով չեմ, որ լա անհանգստանամ, որ այդ ժամանակաշրջանն էլ պաշտպանեմ, հասկանում եք։ Մարդիկ մտածում են, որ քաշ են գցում, դա ընդհանրապես սուտ է, որովհետև ես ինձ սկզբից էլ հետո այդ կշռվել եմ, ոչ մի ընդհանրապես գրամ նույնիսկ չի պակասել իմ մոտ։ Ես ինքս չեմ կարող պահել, երևի մեկը հենց այն, որ դասերի ընթացքում սնունդը հարկավորվում, իսկ երևի այդ ամեն ինչը ինձ հերիք չի։ Ինձ թվում է այդ ամենով չէ, որ պետք է հավատալ Աստծուն, իսկ շատերն են հետևում այդ ամեն ինչին, բայց ես չեմ պահել։ Եկեղեցի արդեն գնացել եմ, պատրաստվում եմ նորից գնալ, արդեն վաղը։ Ես հավատում եմ Աստծուն։ Պահեցի, եթե հոգին է հանգստանում մարդու, ավելի կենտրոնացած մարդ ես լավնում, ինչքան այդ սնունդը թեև սահմանափակվում է, դա հենց քեզ կենտրոնացնում, որ անդադ ես չուտել, այն չուտել, ու դու կենտրոնացած մարդ ես լավնում նրանով։ Չգիտեմ, ես շատ բան այդ հասկացա այս ընթացքում, ավելի ուրախալից ու բանական մարդ ես լավնում։ Փոքրիկ բալիկ ունենք, ու չենք հասցրել այնպես պատրաստվել, բայց շատ մեծ խորհուրդ ունի դա մեզ համար, որպես հայ ավանդական ընտանիքի կողմնակից ջատակով, քրիստոնյաների գլխավոր տոնն է դա։ Տարիներ շարունակ ես պահել եմ, ուղղակի կոնկրետ այս տարի, ելնելով առողջական քիչ վատ իրավիճակից, ուղղակի ֆիզիկապես չէի կարող պահել, ես փորձեցի այս տարի պահել հոգևոր պահը եւ ոչ թե սննդային պահը։ Եվ կարծում եմ ինձ մոտ ստացվեց, էականը ոչ թե սննդային պահն է, այլ հոգևոր պահը։ Զատիկի տոնը ինձ համար ամենանշանակալի եւ ամենագեղեցիկ տոններից է։ Տոնը կա, շատ մեծ խորհուրդ։ 365 օրից 48 օրը հանել դժվար բան չի ստվում։ Что священник говорит, что это не обязательно, это желательно. Если человек не может, он может не соблюдать. Очень плохо. Очень. А как он дотуна? Вот чили клини, вот и мы чинк пахать, вот мы анкам. 1700 տարվա մեջ մտել է հայերի արյան մեջ, ցենց ասած, ու կամաց-կամաց տենց կիսակատարություններով գնում է առաջ։ Я православная, моя Пасха 5 мая. Ոչ մեկ էլ ինձ չի ասել սկսի պահել, ընդհակառակը ինձ միշտ մերոնք ոնց որ տնեցիները, թե ինչի համար է քեզ պետք, իմաստ չկա դրա մեջ ու ամեն ինչ, բայց ամեն դեպքում որոշեցի պահել ու ոչ մեկի չեմ լսում ու պահել եմ, ու երևի չեմ հիշում երբանից գիտեմ Պասի գոյության մասին, երևի միշտ էլ իմացել եմ, ու ուղղակի զգացել եմ, որ դրա անհրաժեշտությունը ունեմ ու սկսել եմ պահել։